Մինչև գումար խնայելը ու ներդրում սկսելը կարևոր է ունենալ հստակ նպատակ։ Եթե չգիտեք որտեղից սկսել, փորձեք այս պարզ մոտեցումը՝ 50-30-20 կանոնը։ Ողջույն ընկերներ, ձեզ հետ Cryptopic Online դպրոցի տրեյդեր Հակոբն է։ Ներդրում սկսելը առաջին հայացքից կարող է թվալ բարդ և շփոթեցնող, բայց ճիշտ պլանով կատարելը ամեն ինչ ավելի հեշտ է դարձնում։ Եթե քայլարկա շարժվեք ու խելացի օգտագործեք ձեր բյուջեն, ապա ժամանակի ընթացքում կստեղծեք ամուր և եկամտաբեր ներդրումային պորտֆել։ Անկախ նրանից ուսանող եք, թե փորձառու մասնագետ եք կամ նոր եք սկսում ձեր ուղին, այս տեսանյութում կներկայացնենք 5 կարևոր պարզ և հասկանալի քայլեր, որոնք կօգնեն ձեզ ներդրումներ կատարել վստահորեն։ Դե ինչ, գնացինք։ Առաջին, սահմանեք ֆինանսական հստակ նպատակներ։ Մինչև գումար խնայելը ու ներդրում սկսելը կարևոր է ունենալ հստակ նպատակ։ Սա ոչ միայն կդառնա ձեր շարժիչ ուժը, այլև կօգնի վերահսկել անիմաստ ծախսերը։ Օրինակ, եթե ուզում եք գումար խնայել, ասելու փոխարեն փորձեք ասել՝ ուզում եմ հաջորդ տարի X մակնիշի Y մոդելի մեքենա գնել։ Երբ նպատակը հստակ թվերով ու ժամկետով է լինում, այն դառնում է իրական ծրագիր, ոչ թե պարզապես ցանկություն։ Այսպես ավելի հեշտ է կայացնել խելամիտ ֆինանսական որոշումներ։ Երկրորդը, ստեղծեք կամ կազմեք բյուջե։ Ձեր ֆինանսները վերահսկելու առաջին քայլերից մեկը բյուջե կազմելն է։ Դա թույլ է տալիս տեսնել, թե ուր է գնում ձեր գումարը ամեն ամիս և ինչպես կարող եք ավելի խելամիտ տնօրինել այն։ Եթե չգիտեք որտեղից սկսել, փորձեք այս պարզ մոտեցումը՝ 50-30-20 կանոնը։ 50%-ը անհրաժեշտ ծախսերի համար, օրինակ՝ բնակարան, կոմունալներ, սնունդ, հագուստ և այլն, 30% անձնական հաճույքի և ժամանցի համար, և 20% խնայողությունների ու ներդրումների համար։ Այս մեթոդը կօգնի ձեզ տարբերել կարևորը ավելորդից և աստիճանաբար ձևավորել առողջ ֆինանսական սովորություններ, ինչպես նաև սահմանված չափով գումար եք առանձնացնում ներդրումների համար։ Երրորդ, սկսեք խնայել։ Մինչև ներդրումներ կատարելը կարևոր է նախ ապահովել ձեր ֆինանսական անվտանգությունը։ Սկսեք ստեղծել պահուստային ֆոնդ, որը կծածկի 3-6 ամսվա կենսական ծախսերը՝ վարձ, սնունդ, կոմունալներ և այլն։ Այս գումարը կօգնի հանգիստ մնալ անսպասելի իրավիճակում, օրինակ՝ աշխատանքի կորուստի, առողջական խնդիրների կամ այլ արտակարգ դեպքերի համար։ Խնայողությունները պահելու լավագույն տարբերակներից մեկն է բարձր տոկոսադրույքով խնայողական հաշիվ բացելն է։ Այսպես դրանք կմնան ապահով և միաժամանակ փոքր եկամուտ կստանաք։ Չորրորդ, սկսեք պարզ ներդրումներից։ Եթե նոր եք սկսում ներդրումային ճանապարհը, լավ տարբերակն է սկսել բաժնետոմսերից և կրիպտոարժույթներից։ Փոխանակ պարզապես դրամը պահելու, այն կարող եք վերածել թվային ակտիվի, հնարավորություն ստանալով ժամանակի ընթացքում ավելացնել ձեր կապիտալը։ Այս քայլը կօգնի ձեզ իմանալ ներդրումների հիմունքները, սովորել շուկայի շարժը ու ստեղծել ձեր առաջին պասիվ եկամտի աղբյուրը։ Հինգերորդ, եղեք համբերատար։ Այն ցանկությունը, որ ամեն օր ստուգեր ներդրումային պորտֆելը, շատ բնական է, բայց հաճախ դա բերում է էմոցիոնալ որոշումների։ Շուկան միշտ փոփոխական է, վերելքներով և անկումներով, իսկ ձեր հաջողությունը կախված է նրանից, թե որքան վստահ եք մնում ձեր նպատակի վրա։ Ներդրումային աշխարհում ասում են՝ շուկայում անցկացրած ժամանակը ավելի կարևոր է, քան լավագույն պահ բռնելը։ Այս միտքը պահեք մտքում ձեր ներդրումներ կատարելիս։ Համբերությունը հաճախ ամենամեծ գործիքն է։ Այս քայլերից ինչ եզրակացություն կարող ենք կազմել։ Ներդրում սկսելը ընդհանրապես չի պահանջում մեծ գումար կամ բարդ քայլեր։ Ամեն ինչ սկսվում է փոքր և կայուն քայլերից։
Սկսեք պարբերաբար խնայողությամբ, կազմեք սեփական պահոստային ֆոնդ, ապա անցեք մատչելի ներդրումների, կրիպտոարժույթի կամ բաժնետոմսերի տեսքով։ Ժամանակի ընթացքում ձեր ֆինանսական հիմքը կուժեղանա, իսկ ներդրումային պորտֆելը կաճի։ Գլխավորը սկսել այսօր և շարունակել լինել հետևողական։ Հիշեք, որ սկսելու համար լավագույն ժամանակը երեկ էր, բայց այսօր նաև ուշ չէ։ Դե ինչ, այսքանը, ձեզ հետ Հակոբն էր, բաժանորդագրվեք մեր ալիքին և եղեք տեղեկացված։ Կհանդիպենք։